Միաժամանակ երկու արտակարգ դեպք Լոռիում գնացքները բախվել են խոշոր եղջերավորներին։ Դա անմիջապես վտանգ է սպառնում եւ իրենց, եւ իրենց ամասունին, եւ երկաթուղային տրանսպորտին։ Ինչու տաքսի ծառայությունները ժամանակից առաջ ընկան երթի գնի թանկացում, գազի թանկացումից մոտ 2 ժամ առաջ, եւ որն է ընտանիքը պահպանելու լավագույն ուղին լոռեցիները ընտանիքի մոդելի մասին։ Հոգեոր եւ նյութական ապահովություն։ Այս եւ այլ իրադարձությունների մանրամասներով մոլորակ լրատվականի եթերում կլինի ուղիղ ժամը 22:00-ին։